Երևանի մեջ արաբոզել եմ, այդ ոչի մեջ վրացող մասա, ալևս ոչ թե տնից դուրս չեն գա, երկրից կարտագաղթեն։ Ուրեմն հարգաժան հասարակություն, ես իմացել եմ մեխատպան, բայց հելը չխոսում, ես չկարնամ խոսամ, ես չկարնամ, այդա թեման ես չուզենամ ասել, բայց մի ենք խոսամ։ Ուրեմն բանիս պարզվում, Տիգրան Ավինյան, ինչ է տկրքիր անչում, Տիգրան Ավինյան, բացի այն, որ փողերակ խաշվիկը վեկալի շինթրտվությունը կուտա, ամա դե փշակաղվա, այդ շինթրտվություն տալուց բացի էտա փողով, Տիգրան Ավինյանին որոշակի մեր Երևան քաղաքի անուշ ապերների մասկով հանդես եկող լավերը մատություն նաև սեռական ծառայություն։ Իսնիմ, I'm sorry, չորսնիմ, ես կուլտուրական մարդ եմ, եթե ասենք խոսքյունակ բերեին դլոներ, բերեին անուշ ապերներ, Տիգրան Ավինյանն զոնտիկը դներ ագանջի հետև, նու աներ լապ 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 լապ, ոչ, չիտ նորմալա, բայց ոչ, մեր էտա անուշ կուլտուրական ապերնի, անձամբ կուկուլալա լինելի Տիգրան Ավինյանի հետ, և ամենա, ես եսի պահում եմ նախընտրական հենց քաոզարսավը սկսլավ, այդ ժամանակ, վարդան, ես պահ, ես եթերը վիկս եք, հիմա կջնջեն, յութուբի վրա կարցակվեն, և ես պահը կտրեք պահեք, են առավոտ հերտն էր ողպը, ինչ կկայք հատ հերթա և ալ են, ուրախանը մեին իմ յութուբով, բդերը սուտեք, ինչևից է, այհեսոր սկսվես նախել քարոզար շավը, ու բնականաբար իմ ոտերի տակ ընգան այդ մանրապճեղները օլիգարխիայի ներկայացուցիչնի, Վարդան Ղուկասյան առանց վարանելու հասարակության ներկայացնել այդ ֆոտոներ, հասարակության ներկայացնել պատմություններ և ասել իշտաս էտա անուշ ապերնի իրենց հետույքով փակվելի էտա շինարարական թույլտվությունի, այդ ժամանակ մի շարկ էտենց Երևանի մեջ արաբոզել եմ այդ ոչի մեջ վրացող մասա, ալևս ոչ թե տնից դուրս չեն գա, երկրից կարտագաղթեն։ Ես շատերին եմ զգուշացրել, քարոզարշավը սկսվավ, որևից է մեկըդ էտ ալ մեկսիկական ցիլոյ, որևից է մեկըդ ֆիքսվակ Ավինյանի հետ խաղեր տալուց ես ձեր տուն ու տեղը ծտացնելու եմ, ասել եմ, ասել եմ, և ամենայն, եմ որ ասեմ մաշտաբով, մենք աշխատամ ենք այդ ուղությամբ, և եվ որ ես իմացա այդ սեռական մենամարտի մասին, Երևան քաղաքում բավականին հայտնի անձի, այդենց լուրջ մարդ, ու Ավինյան Տիգրան չխտեսի, այդ ինձ արդեն հիշեցնել Գորի Գուրգենիչի հայտնի պատմությունը, որ դիսկը խփելադոշին Վազես Բաղրամյան 26 շտաբուգությունը հետևը կցած, այդ նույն ձևով մեկ այլ Գորի Գուրգենիչ խպուկ դոշին վազելի հանրային ձայն ասելի խնդրեմ, պարոն Ղուկասյան, տես քաղաքի լավերը ոնց են անմիանց լավը, հանուն հողի, հանունը տենդերների և այլ։ Մենք համեստոր հիշում ենք այսօրը, ես սպասեմ այդ օրվան։ Ես հենց հազև եմ զսպամ, ուզում եմ ասեմ, պանվեմ, խոսամ, նկարագրեմ, բայց հազիվ եմ զսպամ, մենք կուլտուրական մարդ ենք, այդի ոտը կմորացվի, եկեք պահենք հեծ է տորվան։ Հա, ինչ էի, ումից էի բախոսըմ, Արաբ Ռամյան, աղջտեզման վասկլնի, դու պատքեր ասնամ ես, ադենց սիրուն արնական, ու մեկ էլ հագարս Ավինյան, ու բրիտոմ Ավինյան ակտիվ, կունե հագարակվել դեմ աղջի, շատ հետաքրքիր տեսարան, ես կեզ թաղեմ այտա, ու մի զենք խոսեմ, արդեն մարցանք, ուրա, Արաբ Ռամյան, ես բոզի տղեն,
Ես էլ հիմա սկսեցա, ինձ չգիտեմ, նյութեր են տպում, ես ինչ չեն անում։ Դոգ լսողներ, դուք ավելի վտանգավոր եք, քան դոգը եւ այլն։ Արա Աբրահամյան, ես քո տուն ու տեղը ծծցնեմ։ Ուրեմն Հուսեին Պողոտայի վրա Արա Աբրահամյանը բացի ցումից ունի երկուս երկու շենք։ Վիլլայ, բարձրահարկ։ Պլյուս եւս երկու շենք կառուցվում։ Պլյուս այնտեղ ահագին տարածք մարած, որի շուկայական արժեքը այդ շենքերով, մեքենաով ամեն ինչով գումարվում այա դառնում է 1 միլիարդ դոլար, приблизительно։ Ուրեմն Արա Աբրահամյան անգրագետ խորոպ։ Այն որ վեկալ է գրում էս Դոգլասողներ, ինչքան Դոգլասող կա ծածասնի նաֆարիտ, բոզի տղա, էսի մեկ։ Երկրորդը, այն տիգան արձականության ագարկի բոզի տղու գործտվողի մուտիլով, գործտվողն ուրիշ է, մուտիլովքեն ուրիշ է, բոզի շար։ Ոչ, ինձ արգիշտս վերցրել է ու դրա հիման վրա գաղտնալսը արտակ գալիս ծա։ Արգիշտ, տրուսիկս կցեմ քիտու բենիտ։ Ուրեմն եկալ էր գրել է, բան անում, որ այդ Արա Աբրահամյանի նման կուլտուրական հայրենասեր մարդկանց Վարդան Ղուկասյան գրել է։ Խնդրեմ։ Ուրեմն Արա Աբրահամյան, եկեք մի հատ հիշենք Հուսեին Պողոտայի բնակելի շենքերը, որտեղը դե սեփական տներ են, ինչ ձև ժողովրդին ինչ թող ներեն այդ երի բնակիչները, ամեն ինչ տեղադրում են Telegram կանալ, հանում շփրտեցին դուրս։ Այսինքն այդ բարբարոսությունը բնորոշ էր 1915 թվականի ժամանակ թուրքերի կողմից իրականացված ցեղասպանությանը։ Նույն ձև հանին շփրտին ժողովրդին դուրս, ջերեցին վտարանդին։ Եվ այդտեղ վեր խորացան Արա Աբրահամյանի նմանների, որոնք ինձ անվանում են ազգի մասին մտածող հայեր և բիզնեսմեններ, իրականում Կրեմլյան բոզեր, ՖՍԲ-ի դիշովի ագենտներ, մարդկանց հանիր կսի դուրս բոզի տղա։ Ուսա իրեն անվանում է մեծատարով հայ։ Դու մեծատարով խրգլող ես, որովհետև մեծատարով հայը Հուսեին Պողոտայի բնակիչներին չէր հանի շպրտել։ Եթե դու հանի շպրտել ես դուրս, գոնե այդ շենքում, որը դադար կա, կամ կիսա դադար կա, մարդկանց տայր բնակարան, բոզի տղա, դու չտվիր։ Я обращаюсь к послу, опять повторно, Российской Федерации, господину Копыркин, если не ошибаюсь. Ара Абрамян является лицом, то есть чиновником, и этот чиновник должен написать декларацию. И в этом декларации отсутствует капитал Ара Абрамяна в территории Армении. А капитал Ара Абрамяна в территории Армении, в территории Армении, повышает 700 миллион долларов. Я строго уверен, что этот капитал не нанесен в декларацию, как чиновник Ара Абрамян, он же является советником президента Российской Федерации. Я, мягко говоря, очень недоволен, что господин Путин, вот у господина Путина такие советники, вот поэтому у нас такая обстановка в Европе. Вот эти советники посоветовали, что они в течение 3 дней могут войти в Киев. А вы уже год как мучаетесь на границах Украины. Молодец, Украина. Браво, Украина. Но то, что касается таких советников, их надо немедленно уволить. Арестовать, задержать, расстрелять, или как вы там желаете. А то, что Ара Абрамян скрывает свои, так сказать, финансы от правительства Российской Федерации. Из-за этого должно быть возбуждено уголовное дело против гражданина Российской Федерации Ара Абрамян, он же чиновник. Я надеюсь, это будет в ближайшем будущем. Бозы тага Ара Абрамян. Цума 800 000 арела, բայց 600 000 դոլարով ծախել է մենակ Մարկո Պոլո։ Բայց դուք հավարով գնացեք կպել էի գրզոյին, ասում եք առանց նպատակային բանով օգտագործեմ ասիլը, դրեցի կալանքի տակ։ Բայց ցումը քիչ եք դնում կալանքի տակ, հա՞, ցումն էլ դրեք, աննպատակային կոպեկներով առելա ու մինչև այսօր ցումը չի գործում։
Ես գրզոյի տեղ եմ, կծծծնեն Արա Աբրահամյանին։